Ես ահագին որոշակի ժամանակ եմ մտածում եմ Սրբազան Աճապահյան անդրադառնալ ձեր վերջի ուրեմն դրվագին հարցազրույցի, թե ոչ, երբ որ ասում եք այնպես չի, որ մենք պահանջում ենք այս իշխանության հրաժարականը, թող ներեղություն խնդրեն, ապաշխարեն եւ մնան։ Ո՞նց եք դուք այդպիսի բան ասում։ Ո՞նց եք դուք այդպիսի բան ասում, այսինքն մնան, որ ինչ անեն, գիտեք, դա նույն բանն է, որ Չիկատիլոին ասեին, արի մի հատ ներեղություն խնդրի քո հանի բալիզմի համար, այդքան մահերի համար եւ մնա, կորսված Արցախից հետո, այդքան զոհերից հետո, կներեք, ինձ համար շոկ է, հայաթափված Արցախից հետո, ռազմագերիներից հետո, անհետ կորածներից հետո, Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից Թուրքին տարածքներ հանձնելուց հետո, այն դեպքում, երբ որ Նիկոլը հայտարարում է, որ ես Ադրբեջանի կողմից օկուպացված հայկական տարածքների համար չեմ պատերազմելու, այսինքն ասում է, այդ տարածքները Ջերմուկի վերև եւ այլն Սև լիճ մնալու են Ադրբեջանին, դրանից հետո դուք ակնկալում եք, հա, կարծում եք, որ Նիկոլ Փաշինյանը կարա ներեղություն խնդրի եւ մնա։ Ես չեմ հասկանում ձեզ, եւ ես հրաժարվում եմ հասկանալ ձեզ եւ ձեզ նման բազմաթիվ հոգեորականների, քաղաքական գործիչների եւ հանրային դեմքերի։ Կներեք, ես այսքանը պիտի ասեի։